ունի, ոչ չունի, ոչ չունի, այս բոլորը սեփականոր։ Սեփականոր։ Իհարկե ապրում են, բա ոնց է, բա ինչ եմ ասում, անգամ հրդեհում են սեփականատերը։ Ո՞նց են ապրում, սեփական նկարակներ ո՞նց կարողանում են ապրել։ Ոչ, 5-6 հոգի այնտեղ, չէ, 8 հոգի ապրում են այնտեղ հիմա այդ բլատակերով։ Մնացածը ապրում են վարձով։ Ամեն անգամ մենք ասում ենք, այնտեղ տեղ չկա, ընդամենը 4-5 տուն ա մնացել։ Ոչ մի փոխհատուցում, ոչ մի փոխհատուցում։ Ինչ քաղաքապետարան։ Քաղաքապետը արդեն, եթե ամիս 10 անգամ էր արձակուրդ գնում, հիմա արդեն իր ավականունիստերին չի մասնակցում։ Ես խնդրում եմ քաղաքապետին շուտով Երևանի տոննա։ Մեծ նվեր անի Երևանին։ Երևանին մեծ նվեր կանի, որ նա նա հրաժարական տա, հասկանում եք դու։ Եթե սիրում ա Երևանը ժողովրդին, նա պետք է հրաժարական տա։ Երևանի տոնին նա պետք է մեծ նվեր անի քաղաքին։ Հիմա այստեղ նորից չափ կարելի։ 5 շաբթի կանչել են, վերևից կանչել են 5 շաբթի։ Պատասխան են կարող տալ։ Հաճոս ասել եմ։ Այո, 5 շաբթի։ Անցած 5 շաբթի ես չեմ եղել, չի անում։ Ասել են այս 5 շաբթի պիտի բանալի։ Պատասխան շաբթիներ եւ 4 շաբթիներ բազմաթիվ անգամ են, հայ շուտով։ Դե հիմա գիտեք ինչ, մենակ մենք չենք, հələ մի հատ նայեք, արդեն ավելանում է ազգը, շուտով այն հրապարակը կկլծվի, նայեք ինչ ա կատարվում։ Նայեք, հիմա կարող են մենակ մենք ենք։ Մի խայտառակ վիճակ ա։ Եթե լուծվեր հարցը, մենք ինչու ենք ստեղ կանգնած։ Եթե շուտով ասում եմ ազգը, բազմաթիվ անգամ ասել են այս 4 շաբթի, հաջորդ 5 շաբթի, բայց այսպես 1 տարի ավելի է։ Դե մեզ խափում են, մեզ խափում են, չէ՞։ Դուք տեսնում եք, դուք նկարում եք, մենք եթերներ ենք տալիս, բայց մենք չենք նահանջելու, մենք ուրիշ ճանապարհ չունենք, մենք պետք է գանք, չէ՞։ Վերջը ձմեռա, դիմացը ձմեռա, մարդիկ փողոցներում են, վերջապես պետք է լուծվի այս հարցը։ Չարա ճասածին ամեն 5 շաբթին ինձ հետո մոտենում են պարզաբանում։ Ինչի մասն են պարզաբանում, ի՞նչ են ասում։ Ամեն 5 շաբթի իջնում են պարզաբանում են, դուք նկար դուք չեք ստեղ չեք լինում, որ նկարեք։ Իջնում են, հա, իջնում են եւ նկարում են։ Ինչա կատարում։ Ամի, հա։